Ողջունում եմ ձեզ բոլորիդ, որ ներկա եք այսօրվա մեր հանդիպման։ Այսօրվա թեման կվերաբերվի հայոց պատմության մութ ձեռքերից մեկին, որին դժբախտաբար չեն անդրադարձել մեր պատմաբանները, նույնիսկ օտար պատմաբանները, միգուցե կային պատճառներ չանդրադառնալու համար, և միգուցե գլխի չէին ընկնում, թե այդպիսի երևույթ կարելի է քննարկել նույնիսկ։ Խնդիրը Ալեքսանդր Մակեդոնացու հաղթանակներին է վերաբերվում։ Հիմա պիտի ասեք, ինչ կապ ունի դա հայոց պատմության հետ։ Կապ ունի, և շատ կարևոր կապ ունի, անմիջական։ Հիմա եթե ես արևելահայերենի փոխարեն արևմտահայերեն խոսեմ, կարծում եմ, թե չեք վիրավորվի, չէ, և կհասկանաք, եթե անհասկանալի բաներ կլինեն, կհարցնեք ինձ, և հոդեմ չեք, չէ, արևմտահայերեն պիտի խոսիմ, որովհետև արևմտահայերենը շատ քիչ կհնչե ընդհանրապես աշխարհի չորս ծագերի վրա, չնայած արևմտահայեր շատ կան, բայց հայերենը ընդհանրապես հարուստ է իր երկու ճյուղերով, պետք է այդ երկու ճյուղերն էլ զորանան, ամրապնդվին, որպես պետականություն Հայաստանի Հանրապետությունը իհարկե իր աշխատանքը կդանի, բայց քանի որ սփյուռքահայ կոչված մեր գաղութները չունին պետականություն, չունին գառույցներ, որոնք գրնան խթանել լեզուն, ադոր համար մենք այստեղ աշխատին կարմդահերենով ներկայացնել մեր նյութերը։ Ուրեմն մեր նյութերը վերապերի ասի Ալեքսանդր Մակեդոնացին, թե ինչպես եղավ, որ ան փոքր իր զորքով հսկայական կայսրություն մղձունգի բերել։ Այդ կայսրությունը Ալքեմենյան կայսրությունն էր։ Եթե պատմությունը ուսումնասիրեք, հատկապես Մովսես Խորենացի պատմություն հայոցը ուսումնասիրեք, այդտեղ շատ հետաքրքիր նախտասությունը օգտագործ է Խորենացին։ Լսե, մեր Արդաշես աշխարհականը անհամեմատելի էր Ալեքսանդր Մակեդոնացի հետ։ Մակեդոնացին քաջաչ, փոքր քաջաչ մներ անոր մոտ։ Հիմա այս խոսքը, երբ որ ես դարձացի, ուղղակի շշմած էի, ինչպես կլա, որ աշխարհ ամբողջ գիտե, որ Մակեդոնացի մգա հզոր, մեծակույն նվաճող և քաղաքակրթություն տարածող աշխարհով մեկ, ինչպես կլա, որ Խորենացին անոր գսե մեկ հատ քաջաչ մնե։ Սա իմ խելքիս մեջ չեր մտներ, այսինքն ուղղակի զարմացած էի, ինչպես կլա, մեր պապը, մեր պապան Խորենացին ճիշտ այսօրվա պատմության հակառակորդն գսե, ասիկա ինչպես խելքի մեջ կմտնե, զարմանալի է, չէ։ Այդ խոսքի հիման վրա սկսեցա փնտրել պատճառները, թե ինչու այդպես վերաբերված է Խորենացին։ Անկողմնակալ ուղղակիորեն վերաբերմունք է, ճշգրիտ վերաբերմունք է Խորենացի վերաբերմունքը, ինչի համար, ինչ պատճառով։ Ուրեմն մենք եթե չանդրադառնանք այս նախատասության, չենք փանար այն փաղակի ձերկա մութ ձեռքերը, որտեղ թաքնված են Ալեքսանդր Մակեդոնացի հաղթանակները։ Երկրորդ կետը Մակեդոնացի վերաբերյալ, մենք բոլորս սորված ենք, ֆիլմերում մեջ տեսած ենք, նաև քրականության մեջ կարդացած ենք, որ Մակեդոնացին մեծ զինվորական էր, մեծ ստրատեգ էր, և իր ստրատեգիան ինչի մեջ կգայանար, որ ինքը շատ արագ որոշումներ կգայացներ և անմիջապես կկործադրեր որոշումները
առանց ցավ ու աչք նայելու։ Եվ հաղթանակները կբարձր այդ իր արագ որոշումներուն եւ գործողություններուն։ Բայց պատմության մեջ ինձ հանդիպեցա նաեւ ուրիշ բանը, արիթմը, Ալեքսանդր Մագեթոնացի մասին, որտեղ գսվի թե 7 ամիս ամբողջ 7 ամիս կացերը եւ բաշարերը Փինիգեի մայրաքաղաքը, որը գղզյակ մներ այդ ժամանակ, 7 ամիս բաշարում են հետո նոր իր խելքը, ուրեմն աշխատցներով այդ գղզին միացուցերը ցամաքին, հողը ցերը ձովին մեջ, եւ այդ հողի վրայով իր բանակը անցուցերը եւ բաշարերը գազին նոր գրծերը գրավել։ Ուրեմն իր նավերով չեր գրծած գրավել, ինչ ալրածեր։ Եվ եթե գարտակ այդ հատվածները դեսնեք, որ փյունիկեցիները իրենց բարիստներեն վերև անընդհատ զարած են Ալեքսանդր Մագեթոնացի զորքերուն, նավերը որ եկած են, զարած են, զար ու ցանագի, այսին դու կողով եք, որ մեզ հետ գլուխը անեք եւ այլն։ Ինչ որ է այս փաստը ցույց կտա, որ Ալեքսանդր Մագեթոնացին նույնպես չեր գրնար այդքան արագ գործողություններ անել։ Ուրեմն ինքը այդ ստրատեգը չէր, որ կարողանար գղզիմը, բզիկ գղզիմը գրավել այդպես արագ։ Ուրեմն ուրիշ պատճառը կար, որ ինքը գրծավ հսկայական գայսրություն մտավալել մեկ ագնթարց մեջ, ամբողջ մեկ կայսրը փախնելու դեր չունեցավ իր քարագները լկեցին զինք, եւ ինքը չեր գրնար Աբաստան գտնել իր երկրին մեջ։ Դիշեք Իրանի շահնալ Աբաստանը չեր գտնար գտնել, երբ որ փախա երկրին։ Ուրեմն նույնպեսի պատմություն մնա։ Հիմա քանք ցալկերուն, թե ինչու այսպես։ Ուրեմն այդքանալ մեծություն մչել Ալեքսանդր Մագեթոնացին, ինչքան մեզ դներգացնեն ամբողջ լրատվա միջոցները, քրքերը, ֆիլմերը եւ այլն եւ այլն։ Հիմա պիտի երթանք քիչ ավելի հեռու, որովհետեւ այդ անգման հիմքերը, արմատները քիչ մի հեռու գտնվին այդ անգումեն առաջ։ Եթե գարտացած եք Շահնամե, Ֆիրդուսի Շահնամե, այնտեղ Ֆիրդուսին շատ ասպես մեմ ցեվող գրած է, ներկայացած է այդ եղելության, այդ անգումի պատճառը ուղղակիորեն։ Ինչ կսե, կսե Ակեմենյան արքաներու զորաբետը կամ սպարաբետը եղած է սերունդե սերունդ Բարթև իշխանը, Բարթևական դոմը ծառայած է որպես Ակեմենյաններու, ուրեմն զորաբետներու դոմ, սպարաբետներու դոմ։ Եվ գբատմե այսպիսի թեպմը, երբ սպարաբետի տղան, այդ օրվա սպարաբետի տղան բսիրահարվի, բզիկ Վասալ քաղաքի մը թակավորի աղջկա, եւ սպարաբետը գսեր դղաս, ես պետք է երթամ արքայից արքային թույլատրություն խնդրեմ, իր օրհնությունը դա, որովհետեւ քեզ ծագեմ այդ աղջկան հետ, իր հանգչունին, որովհետեւ հաջորդ սպարաբետություն պիտի լաս ինձ մեհեդո։ Պատվիրակությունը կղրկի արքայից արքային սպարաբետը, բներգացնեն նյութը, որ ասպես ասպես արքայից արքան անմիջապես հրաման կուտա, Ֆիրդուսին է կրողը, ես չեմ հրաման կուտա, կսե անմիջապես սպարաբետին հրաման, թող հավաքի բոլոր զորքերը
Եվ անմիջապես պիտի երթանք Կաբուլ քաղաքը հիմնահատակ կործանենք։ Գուքան գպերեն պատասխանը, սպարապետը կզարմանա, ասել թյուրմացություն դա, մեկ հատ աղջիկ է ուզածին Սուրիշ Պամմչը, աղջկա համար կեզի վասալ, ամեն օր, ամեն դարի կեզի իր դուրքերը վճարո, թակավորիկին, ինչու պիտի հիմնահատակ կործանես, սեղբար, ասոր մեջ դրամփանություն չկա։ Սպարապետը կստիպվի երկրորդ պատվիրակություն ուղարկել արկայից արկային, խորելով թե թյուրմացության մեջ է այդ պատվիրակությունը արել։ Արկայից արկայի պատասխանը նույնն է։ Գսե շուտ թոերթա և զորքերը հավաք է, ամեն գողմ է և պիտի երթանք Կաբուլ քաղաքը հիմնահատակ կործանենք։ Այ քեզ բան, ասպես բան գրելա, մեկ հատ աղջկա համար քաղաք կործանեն, մեկ հատ աղջկա համար քեզի դուրք վճարող, եկամուտ ապահովող թագավորիկ կվերացնի աշխարհի երեսին։ Շփակցությունը գիտեք ինչումն է։ Զինվորականները, բարձևները, քաղաքակետ չէին, առոնք լավ զինված էին, լավ գրվիլ գիտեին, մարզված էին, գիտեին պատերազմի գաղտնիքները։ Ատկե դուրս քաղաքական ասպարեզի մեջ ոտա փոբիկ էին, չէին գիտեր ինչ կա, ինչ կա աշխարհի երեսին։ Ուրեմն բարձևներու սպարապետը, բարձևը սպարապետը ավել ճիշտը, չիմանալով արքայից արքայի իմացածները, կասկածի դա կթրավ անոր որոշումները, վճիրները։ Երրորդ անգամ պատվիրակություն ղրգեց արքայից արքային, և այս անգամ արքայից արքան ըսավ, կացեք, ինչ աբուրգուդեք գերեք, հետո կլուխներդ բադերում պիտի դակ, բայց ուշ պիտի լինեք։ Որովհետև բարձևը, սպարապետը կտեսներ իր տղան գահալվի անդը, սիրահարվարը, սիրահարվեր է տղան, է հայրը իմա սիրտը չի թիմանար իր դուղուն, ադոր համար արքայից արքային չի լսեց, չի լսեր և երթա և Կաբուլի թագավորիկի աղջկան ցերկը գխնդրե։ Այդ Կաբուլի արքան ով է, թագավորը ով էր, ինչ էր, Ֆիրդուսին տրած է մեկ հատ բզդիկ բանալիմա իր քիրքին մեջը։ Այդ պանալին եթե աչկովոս աչկիս չերը վար, վրի բեր աչկես, հաստատ ես չեի գրնար հասնիլ արդյունքի, հաստատ, թե ով էր ադաղ չիկը, որ հարս կնած բարտերներում, այդ, ուրեմն, Ֆիրդուսին շահնամեի մեջ դված է այդ պանալին, շատ հետաքրքիր է։ Այ հիմա արդեն պիտի քիչ մա ընտրատարնանք լեզապանության, ուզած չուզած։ Ուրեմն թագավորիկի անունը գոչված է Զուհակ, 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 այդպես ավանդված է շահնամեի մեջ, Զուհակ, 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 Ձողոսյաս զուհակը գրնալալ իսահակ է, ես իմ մտածածիս սյանի արդեն չեմ հավատում, չեմ հավատար։ Մենք ուր, Կաբուլ ուր, իսահակ ուր, այսինքն, չի գրնար ասանք պամմալալ, միտքե տուրս է, խելքե միտքե տուրս է ասի է, ընգերմ ունեի, ա հիմա կտեսնես, ուրեմն ընգերմ ունեի, ասի իրեն թիմեմ, գրնանք երկուքով ավելի արդյունավետ աշխատիլ, ասի Արմենակ, ասանք պամմը կտացեմ, ինչ կսես, ծողոսավթուն կրապար չես մը գիտեր, էքի դեմ ասի, էսավ, ատե թրված է Իսահակ անվան
Պուն Քրափարյան հայկական դարբերակը ի զոհակ զոհ դարվելիք ակը ամբողջությունը միավորը ի զոհակը դարձած է զոհակ կամ իսահակ կամ իսհակ այսպես ձևափոխված է այսինքն Պուն արմատը հայերեն է եւ հայերենով միայն բացառություն ունի իսահակը Որեմ զուհակը իզոհակը եւ հավանականությունը մեծ է որ զուհակը ըլլա իսահակ եւ իսահակի կամ Աբրահամի սերունդն ասիա փաստերն մեղն է բայց մեկ փաստով կամ ասենք ենթադրությունով չես կնար բակություն ներգահացնել մարդկանց բիդի ապացույցները ըլլան ձեր դիտակ Ուրեմն ենթադրությունը մնաց ու այս մեջ որ այսպիսի բան գրնա պատահած լա որ Կաբուլի թակավորը հրեա էր հրեա ասելով պիտի հասկանանք այդ ժամանակներու համար ոչ թե հրեա ուղղակի ուրեմն այլ աժդահագի սերունդներն էր աժդահագի սերունդներն էր ուրեմն երբ որ մեր Դիքրան Երևանդյան թակավորը Բարսից Ակեմենյան առաջին արքայից արքայի հետ միասին վերացուց աժդահագին մարերու թակավոր աժդահագին այո անոր սերունդներն մասը շունչը արել է ծայրակույն արևելքի մեջ եւ բզիկ թակավորությունն հիմներ է Կաբուլ քաղաքի մեջ չիմանաք որ աֆղանստանցիները հրեա են աժդահագի սերունդներն են ոչ Թակավորը բարձապես դիրակալը ինքն էր աժդահագի սերունդներն էր Այդպիսի ուրեմն բացահայտումներ ըրացեմ նաև փոքիլ պետություններու սահմաններում մեջ ոչ միայն Կաբուլ քաղաքի այլ նաև ծեր գիծած Ուզբեկիստանը Ուզբեկիստան անունը ավել ճիշտ է Առաջ եկած է Օց Բիգեն, Բիգը հայերեն է, Բիգը սեք անգլերեն է։ Հիմա Դավիթ Բեկ, Եսիմինչ Բեկ եւ այլն բոլորն էլ ցույց կտան, որ ասենք հայերեն հիմքեր ունի Բիգը եւ ասենք թե իմ դու անունը Վիգեն է, Վիգենը Բիգեն է, հայերեն եւ անգլերեն այդպես, այսինքն հսկաներու գենից է, գենն է։ Այնպես որ Բիգը օդար չէ հայերենին, փարփարային դարբերակ է։ Եվ ուրեմն Ուզբեկը Օց Բեգն է, Օց Բիգն է, այսինքն մեծ օցի երկիրը կնշանակե։ Այսինքն այդտեղ հիմնված են աժդահագի սերունդները։ Ինչու՞։ Ինչու՞ Օց եղբայր։ Սա ուրիշ պատմություն է իհարկե։ Վիշապազուններու խնդիր ունենք մենք, որը շատ լուրջ խնդիր է եւ մեր հայագիտության մեջ լուծված չէ այդ խնդիրը, այսինքն ես կդեր եմ լուծում իհարկե, բայց ընդհանրապես ընդունված չէ։ Օրինակի համար խորհրդանցին գսե, որ մարերը վիշապազումներ էին եւ մեր արքայից արքա կամ թակավոր այդ ժամանակվա Տիգրան Երևանդյանը, որ պատերազմեցավ մարերու թեմ աժդահագի թեմ, իր գրծերակույն որդին Վահագնը, որ մասնակցած է այդ պատերազմին եւ մեծ քաչագորություններ անելով կոչվեր է Վահագն վիշապաքար։ Խոսքը Վահագն դյուցի մասին չէ, ցերկիցած Աստծո մասին չէ, այլ Վահագն վիշապաքարի մասին է։ Նայեք ինչքան բարդություններ են ասում։ Վիշապը ես ցեզի գրնամ աստծո ցույց տալ, դրված է ինչ կնշանակե եւ ընդհանրապես վիշապը ինչ պատմություն ունի։ Վիշապը ինքը օծի հետ կապ չունի անմիջական ուրեմն, սկզբնական շրջանում, շրջանի մեջ,
այլ վիշապը կներկայացնե, եթե անգլերեն գիտեք, fish up-ը, երկնային fish-ը, ձուկը, կետցուկ կյանի, կետցուկ համաստեղության պատկերն է, և դարածքը Հայաստանի աշխարհակրական թիրքերու վրա կներկայանա, Վան քաղաքեն հարավ գա Գոդուր քեդը, Գոդուր քեդեն ներքև գտնվող տարածքը գոչված է Վիշապի տարածք։ Հայկական, ուրեմն այդ տարածքը հայկական համաստեղություններու անունով մեջ գոչվի լուծ համաստեղություն։ Լուծ համաստեղություն, մեր խոսքով ասեմ, որ այդ տարածքներում բնակիչները եղած են գամ, ասենք, իշխանավորները եղած են մարերը, մարերը, և մարած թագավորը Վան քաղաքից Աղաքին հարավ, այդ տարածքի մեջ իշխած է, թագավորած է, հետո նաև իջեր է դեպի Սուրիա, Սիրիական տարածքի մեջ հիմնած է Մարի քաղաքը և դարձած է Մար իր մայրաքաղաքը, և այլ։ Մարի քաղաքի դեղը այսօր հայտնի է աշխարհակրակետներուն և պատմապաններուն, այնպես որ հեռու չենք իրականությունները։ Հիմա, խնդիրը սա է, վիշապազումները պաստորեն մարերու ավել ճիշտը սերունդներն են, որովհետև մինչ այդ, եթե ամբողջ Վանի հյուսային, հյուսարևելյան մասը և հարավային մասը վիշապ կոչվեր, հետո գիսվեցավ երկուքի, վերևինները մնացին ոչ թե որպես վիշապազումներ, այլ կոչվեցան գ նունիներ, որովհետև վիշապի անունը նուն էր ըստ ավանդության, նուն անունը կգրեր վիշապը, այսին գետը, գետ համաստեղության անունն է, դրանց էլ բխում է մեր հայկական այսօրվա նուն է անուն ունեցող աղջիկների անունը, այսինքն նունի տարածքին բնակվողն էր, և բադահական չէ ասիա, որովհետև երբ որ աղջկա հանդիպեցավորու անուն ունե, ասի կարող է ցերոն վանեցի են, ասավ հա, մենք վանեցի են, այսօր ապրում են, այսօր գաբրին ասենք բանի բայքի տարածքին վրա, բայց իրենց ծակումով վանեցի են, անունը մատնում է իր, գմատն է իր ինքնությունը պաստորեն մարդ։ Մեկ հատ ճշգրիտ տվյալ իմանալ ձերքի տակ ունենալը գնշանակ է հսկայական զենքեր ունենալ ձերքերում մեջ։ Ուրեմն ճանաչողական իհարկե։ Հիմա աշդահակի ուրեմն պատմությունը այս կանով չի վերջանար, որ Դիքրան Երվանդյանի դղան և Դիքրան Երվանդյանը նաև Ակեմենյան առաջին արկայեց արկան վերացուցին իրեն, առոնց մնացորդները պախան արևելք, մեկ մասին խորենացին գսե, որ պերավ և պնագեցուց Հայաստանի, բատմական մեր Հայաստանի հյուսային դարածներում, ասենք թե նախ ճավանի տարածքին, մեկ մասին պնագեցուց Սևանալջի հարավարևելյան շրջանը Մարդունի գուկա այդ անուն են, Մարերուտուն որպես, հոն պնագեցուցած է աժդահագի գնոչ, գլխավոր գնոչ, առաջին գնոչ Զարմերուն, գնոչ հետ միասին, մեկ հոսկով խորենացին, լիկը գա, Մարոկկո մինչև նույնն է, լիբանանի մարունիները նույնն են, իմիջա այլոց Քրիստոնյա են, բայց ոչ Քրիստոնյա են, և երկու անգամ հայկական թաղամասերը… Չիկա հայալ են, որ Քրիստոնյա չէ։ Ոչ, հայալ չեն, աժդահագի սերունդներն, և ադ թե ինչպես Ալեքսանդր Մակեդոնացին գրծավ այդ հսկայական պանագը, որ ուներ, որու մասին խորենացին շատ մեծ
ձերգություններ գուտա, թե ան համար էր օրնակի համար մեր Արտաշես աշխարհակալի բանակը, որը սա բարձրավական շրջանին արդեն վերաբերվի, ան համար էր քեդերու շուրջ գուկային բանակումի եւ ճուրը ցամքեր եւ այլն եւ այլն։ Այդքան հսկա բանակ ունեցած են Ակեմենյանները, հետագայում նաև բարձրները։ Այնպես որ այդ բանակը ինչպես կրնար փոքրիկ բանակով Ալեքսանդր Մակեդոնացին ծունգի բերել։ Դա հասկանալ ինչպես ինչ պատահեցավ։ Զուհագին ջանցան, Զուհագի աղջիկը բնական է, որ հրեա էր։ Եվ ծեր լեզվով ասեմ, վեննա մտան բարթևներու մեջ, արյան մեջ, այսինքն աղջիկ տվին, որպեսի ապականեն ամբողջ բարթևական սերունդները, սպարաբետներու, եւ բարթևներու մեջ հետակային, երբ որ բարթևները եկան իշխանության, Ակեմենյաններու փոխարեն Ալեքսանդր Մակեդոնացի են 60 տարի հետո ինչպես կսե հորենացին, այդ ժամանակ այդ մաքուր մնացած բարթևները իհարկե եկան իշխանության, եւ մեկ մասը եկավ Հայաստան եւ Հայաստանի բարթևական դունը ստեղծեցին, եւ երբ որ Ակեմենյան զորքերը եկած էին Ալեքսանդր Մակեդոնացի դեմ գրվելու իբրե, հրամանատարները, քանի որ վերնամտած բարթևներ էին, այսինքն հրեա դարձած բարթևներ էին, կամ խնամիներ էին առնվազն հրեաներուն, անոնք հրամանատարները ինչ կհրամայեն, զինվորը ադիգն է, ուրիշ բանը չի կրնար, զենքերը վար ու փախեք, բոլոր ամբողջ բանակը զենքերը վար դրավ ու փախավ, ոչ թե գրվեցան Ալեքսանդր Մակեդոնացի դեմ։ Եվ այդպես սա ցույց տա, որ Ալեքսանդր Մակեդոնացին հենց իրենք հրավիրած էին, եկեք ամբողջ կայսրությունը ձեզի նվեր, պատրաստ ենք ձեզի ընդունելու մեր երկրի մեջ։ Սա աշդահականներու տակտիկան էր, աշխատանքն էր, մեծ աշխատանք տարած են եւ հաջողացած են իրենց նպատակը։ Պաստորեն Ակեմենյան արքայից վերջին արքան ձունգի եկավ, փախուստվավ անդադ եւ վերջուվերջու հանձնվեցավ Ալեքսանդր Մակեդոնացին եւ իր կյանքը վերջ կտավ այդպեսով։ Հիմա ուրեմն ինչ պարզվեցավ մեզ համար, մեր պատերազմը թերած ժամանակվան է, այսինքն ամիջապես դիքրան Երվանդյանի օրեր են, այս կողմ մինչև հիմա նույն պատերազմն է, որ գմղեն, բայց քանի որ մենք շատ խելոք բարի ժողովուրդ ենք, պատմությունը գմորնանք հաճախ, երեկվա գերազնից կմորնանք հաճախ, ադուր համար չենք կրնար հասկնալ, թե մեր գլխուն ինչ կուքա։ Մենք հաջորդ անգամ պիտի խոսինք ուրեմն խոսրով թագավորի մասին, թե ինչու խոսրով թագավորը սայալ երկրորդ ձալքերեն մեկն է մեր պատմության, մութ ձալքերեն, 10 տարի մարդը ամբողջ զորքով գերթար գպատերազմեր Արտաշես Սասանյանի դեմ, այդ մարդը հազիվ մազաբուրդ կփախեր աշխարհի ծայրերը արևել, հենց եկավ ծմերնամուտը խոսրով գուկար իր դուն նորեն բանակ հավաքելու համար, պատրաստելու համար, 10 տարի անընդհատ ամբողջ իր երանտը եւ ուժերը վատնեց, պաստորեն, ճիշտ է, ապտղան գբերեր ինչ որ բաներ, այսինքն ավարներ եւ այլն, բայց ադիկա կառուցողական բան չէ, ընդհակառակը ավարը գրիվներու իրար մեջ ձեզ կրդուկի սպանությունների պատճառ գտարնա, գիտեք, այսինքն հալալ քրդինքով աշխատի լավ արդյունավետ
գործը, հանստե ուրիշի ունեցածը հապշտակելով ապրիլը։ Ուրեմն բանը խոսրով թակավորը 10 տարի չհասկացավ, թե ինչու համար Բարդկաստանի իր եղբայրագից մարտերները հակառակ որ ինքան ոչ ուժով, զենքով, ամեն ինչով իրենց սադար կգանգներ, չընդունեցին զին, որովհետև բոլորն ալ դարձած էին հրեաներու խնամիներ, հրեաներու խնամիներ։ Հրեան, հրեան, ճիշտ է, հայերենը ջհուտ չի։ Չէ, հրեաները… Հրեան հուրի է։ Ոչ, հուրի գա և հուրի գա, հուրին ուրիշ է, հուրի, հուրիները ուրիշ են։ Լսեք, լսեք, ինչ սեմ ծեզի, դա շատ լուրջ գեզապանական խնդիր է, որը լուծումը ունի, ես ծեզի կներգահասնեմ ըստ ցանկության, եթե պետք է։ Ամենց որ այսօր երևի բավական կարճ եղավ, չէ՞, ներզրույցը։ Եթե հարցեր ունիք, խնդրում եմ, խնդրեմ։ Այո, այո, համեցեք։ Մոսիկա, մի քիչ ուշ եկա, կարող եմ բաց եմ թողել, ես վստահ եմ ասվել այդ մասին, թե։ Ես կուզեի բան պարզաբանել, բարելի հրյան լինելու պարագա, որ նույնացում է կատարվում, ես հասկացա, նույնացում կա, մարը և հրյան, ինչի վրա է դարվում։ Հա, հիմա մարերը կորենացին գսե, որ մարերը սկսան սադանային հետևին։ Որև է սադանայի հետևու ուղալ հրյայ է, վերջին հաշվում։ Այսին անունը գրնա փոխվիլ, այստեղ ան կամ այն դեղ, բայց սադանայի բաշտը գրնա թարնալ Եհովայի վգա, գրնա Քրիստոնյան ույնիսկ, գրնա Իսլամալ թարնալ, բայց սադանայի բաշտը լալե չի ազատվիր։ Ուրեմն հայու անունով, ուրիշի անունով, ամենան թպս այդ երևույթը արգա է մեր իրականության մեջ։ Եվ կարևոր չէ ինձ համար, կարևոր չէ, մարերը, երբ որ մարերու վերջին թակավորը սկսավ գախարդությամբ զբաղվել, այսինքն ոչ աստվածային մաքուր սրդով ամեն ինչը ընկալել և ընդունել, այն ադեն մեր թակավորը, երբ որ իրեն առաջարկեց, որ քու քրոջը դնության դուր ինձի, մարդը սա խնդրեմ, ամուսնացիր, խնամիր, սր ավելի լավ, բարեկամը լանք, ամուսնացեն են հետո էլ, դիկրանուի հետ ամուսնացեն են հետո էլ, ուզեց այդ կնոջը, իր կնոջը, քանի որ իր գինն էր թարցած արդեն, կգարձեր, որ արդեն գրնա թավաճանել նույնիսկ եղբորը կամ հորը։ Ադոր համար սկսավ կնոջը համոզել, որ երթա սպանն է նույնիսկ իր եղբորը, բայց հայ դաստիարակությունը, հայ ընտանիքի ոգին մնաց դիկրանուի սրդի մեջ և չթավաճանեց իր եղբորը, այնպես որ այդ ոգին է, որ գդարբերի մեր և իրենց միջև, այսինքն հալալ զուլալ մարդավարի մարդկություն ընել, թե սատանայավարի խապել, գողոպտել, սպաննել և այլն և այլն։ Այս երկու տարբերությունն է, ինձ համար հրեա անունը երբեք նշանակություն չունի, մարդու կեցված կնեգարը, որը իր գործունեությունն է, երբ ուրիշի աշխատանքը գսկսի թալանել, շահակործել և այլն, ադիկա ինձ համար հրյա է, վերջացած պան է, հայ չէ, անունը, ազգանունը, բաբերը, տադերը հայ են, բայց հայ չէ այդ մարդը, մտածելագրումով, հոգիով հայ չէ, սա է հիմնական գետը։ Այնպես որ խնդրեմ։ Շատ հետաքրքիր դիտարկումն է բավական համոզիչ, ինձ հետաքրքրում է ժամանակակից իրականություն այսօր բնակարանը, ասեմ այսօրվա մուտագեն հատվածը, ականքային հատվածը, ծափումրաբանական կապույտի հուդայիզմի հետ, չէ ուղարկելու դիմա։ Այսօրվա այդ ժողովուրդը, այդ մարդիկ, որոնք գաբրին ուրիշ պարոկտը, ալա ֆրանգա, այսինքն ֆրանկների ֆրանգը գիտեք ինչ է։ Կաթոլիկ։ Չէ, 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 ես ուրիշ բան եմ ասում, եղբայր։
ֆրանգը փարը անգած, փարը, որը ռուսերեն թակն է, բսակն է գլխի վրա, թակ գլխապսակն է, այդ գլխապսակը ռուսերեն գլխապսակը անգել, ընգել է, կորցրել է, այդ ֆրանգը դա է, այսինքն այդ մարդկանց տեսակը դա է, որոնք երբ որ գործընցնեն իրենց ռուսերեն, հայերեն ասեմ ահուրը, ահուրան, այնա դեն կթարնան սատանայի գործիք եւ սպասարկու։ Ես հարց ունեմ։ Էպոսի մեջ մենք ունենք մեծ մահերը գնում է անդր խանանի մոտ։ 7 տարի մնում է անդր, իր քորքի ջալալին է հետը։ Քորքի ջալալին սերմը ցանում է անդրտի ջերու հովատակների մեջ։ Անում սերմ է մեծ մահերը խանդուտ խանանի մեջ։ Ծառոմամը դիտի դուք եք մասնա ամելիկա երկրորդը։ Այո, խառնածինները։ Խառնածին, իմաստը մյատ հարց կա։ Մենք որով ենք ճանաչում ազգությունը։ Այո, անպայման։ Մեզ համար մասնա ամելիկա դուրսագալիս խառնածին չի, որով մենք ենք։ Այո։ Եթե ունենք ճահուտ, ահա, մենք խառնածին, որովհետև մամաները տարբերի։ Ահա։ Պապան հայ է, մասնա մեծ մայրն է։ Ահա։ Այսինքն նայելա հայ, եսլ եմ հայ։ Եղբայրն են, եղբայր է ինձ։ Այո, եղբայրն է, այսինքն ասենք, որով մեկ են, այսինքն ազնացին են։ Այո։ Մամաները կարան ինչ ուզես ըլեն։ Այո, այո։ Այս ժամանակ կարող է նաև, չգիտեմ, գորտը թագուհի դառնալ կամ չգիտեմ ինչ որսի ժամանակ իրա։ Հիմա մսրամելիքից ցերը, հայերից ցերը, ջահուտներից ցերը, չգիտեմ, ասորիներից ցերը, բոլորի այդ ցերը, արմենոիդների տեսակը, այդ բաժանումը որ գալիս է արդեն այդ քոսած աշդահագի աշդահագից էր վիշապի բաժան, հա, վիշապի, վիշապը որ մի հատ կենտրոնակել բացենք աստղակերպա վերևում, մի քիչ բան գիտես ոնց, ես հասկացա քեզ, ինձ համար անհասկանալի, խնդիրը ես բարձսի, որ խնդիրը արյան կապակցությունը չի, ծակումնապանությունը չի, մտածելակերպն է, ամբողջը մտածելակերպն է եւ կենցաղավարությունը, այսինքն դու կարող ես հայ լինել պապայից սերած, հենց նույն ընտանիքի եղբայրը, այո, կարող է ծառայել սատանային, ինչ են այսօր չկան այդպիսի ընտանիքներ, որ Եհովայի վկա են եւ քրիստոնյա են, նույն սատանային ժամանակները, որ դու ասում ես աշդահագի ժամանակը, դա դեռ չկա։ Գար, գար, գար։ Իսկ սպանը էր։ Քրիստոնեության հետ միասին։ Իսկ սպանը էր։ Իսկ սպանը, այսինքն ինքը Աստված է, իսկ սպանը։ Իսկ սպանը բանն էր, բանն Աստուծոտ էր եւ Աստված ինքը բանն է։ Հիմա եթե իսկ սպանը սատանն էր, այսինքն Աստվածն ու սատանը նույն Աստուծո։ Չէ, չէ, չէ։ Կավլիցի, ես այդպեսի բան չսի։ Աստված մի մեկ հատ է, երկու հատ չկա Աստված։ Իսկ ձեր ասածը անոնք հրեշտակներու դասին կվերաբերվին, որոնք Աստծո կողմէ ուարգված են երկիր կողծելու, եւ անոնց հին հայերենով Աստված չեն գոչած երբևիցե, այլ գոչած են դևեր, բայց քանի որ Քրիստ մի ռոպե լսե, մինչև վերջ լսե եղբայր, ուրեմն քրիստոնեության ընդունումով դեվ բարը հավասարազոր դարձուցին սատանայի, կոմունիզմի ընդունումով էլ, կոմունիզմը մեկ կողմ էլ, քրիստոնեության ընդունումով դեվը դարձավ սատանայի անուն, իրականության չի համապատասխաներ, ուրեմն դեվը երբ որ դարձավ սատանա մեր մտքերուն մեջ, այնա դեն ուրեմն մենք ալ Փարի հրեշտակներուն գոչեցինք աստվածներ, հին աստվածներ եւ այլն։ Իրականության չեն համապատասխանել այս терմինները որպես բարաբաշար։ Ուրեմն դևը ֆրանսացիներու մոտ կգտնես դևը որպես աստված։ Դեուս։ Դեուսը լատիներենի մեջ։ Ֆրանսերենի մեջ դևի ուրեմն երկրորդ հնչյունաբանությամբ եւը, որովհետեւ երկբար բար է եւ ունի երկու հնչյուն, մեկը Եվն է, մեկը Յոյ է, դևը դարձել է ֆրանսերեն մեջ դյո, որ աստված կնշանակի։ Այլնում է Դավիթ։
Դավիթի մեջ իհարկե ուրիշ հարցեր կան։ Հիմա խնդիրը սա է, դևերը այնտեղ Աստված են ասել, չնայած որ ֆրանսացիներն էլ քրիստոնյա են։ Քրիստոնյա են։ Բարսիկներում մեջ դեհ են անոնք, դեհ են, ոչ թե դեպ, դեհ կան, նշ դեհ եւ այլն, դեհերը դևերն են։ Այո, տարբեր ժողովուրդներում մեջ փարփարային երանգներ են անոնք, օրենքներով իհարկե։ Իսկ մեր հաջորդ տասավորության ընթացքին իհարկե միանյութին վերաբերվող հարցեր բարապաշարին նյութին պատմության ժամանակաշրջանին դրված։ Շնորհակալություն բոլորին։